Զանգություն կուսակցության նախագահ Գառնիկ Իսագուլյանի հետ։ Պարոն Իսագուլյան, ինչ է կատարվում այսօր Հայաստանի Հանրապետությունում։ Դատում են մի տղայի, այժմ դուք էլ այստեղ դատարանի Բաքու եք, ով 44-օրյա պատերազմի մասնակից է, ով հայրենիքի համար պատրաստ է եղել իր կյանքը վտանգել։ Ընդհանուր իրավիճակը կխնդրեմ նկարագրեք։ Գիտեք, ընդհանուր իրավիճակը գնալով շատ ավելի է սրվել, շատ ավելի է ծանրանալու։ Եվ այն ինչ տեղի ունեցավ Սամվելի հետ, պատահական չէր։ Դա ես կարծում եմ նույնիսկ շատ լավ ծրագրավորված էր, եւ այն ինչ տեղի ունեցավ այդ Սամվելին ձերբակալելու, հետագայում նրան ձերբակալվածների պահպանման վայր տանելու ճանապարհին, ուրեմն այդ միջադեպի հետ, այս ամեն ինչը շատ լավ պլանավորված էր, ես կարծում եմ, եւ նպատակ ուներ։ Քանզի այն ինչ տեղի է ունենում այս տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախի շուրջ, բոլորը հասկանում են, որ դրա համար գոյություն ունի կոնկրետ պատասխանատու։ Եվ այդ պատասխանատուն Նիկոլ Փաշինյանն է։ Բայց Նիկոլ Փաշինյանի գործնեությունը բերել է մի հանգրվանի, որտեղ Նիկոլը մենակ չի ուզում այս ամեն ինչի համար պատասխանատվություն կրել։ Եվ որպեսզի ինքը կարողանա խուսափի, պետք է այդ իր հանցագործությունների մեջ ներառի շատ ավելի լայն շրջանակների։ Հիշում եք առաջին միջադեպը, որ եղավ կապված դատավորի հետ, երբ որ տղաները դատավորի կողքից քայլելով առանձնապես բան չէին, բռնություն չէին կիրառել, հարցեր էին տվել, որի արդյունքում հայտնվեցին բանտու։ Այսինքն դրանով Նիկոլը ցույց տվեց հետևյալը, որ դատավորներ, դուք ինչ դատավճիռներ էլ կայացնեք, ինչ որոշումներ էլ կայացնեք, ես ձեր թիկունքին կանգնացեմ։ Եթե այդ որոշումները յոգուտ ինձ են եղել, ապա ես ձեր թիկունքին կանգնացեմ եւ ձեզ նեղացնողներին անպայման կպատժեմ։ Հետագայում դա շարունակվեց։ Հիմա Նիկոլի թիվ 1 խնդիրը падգամավորներին համախնված պահել, հատկապես քաղաքացական պայմանագիր կուսակցության անդամ падգամավորներին, որտեղ ինքը շատ լավ հասկանում է, որ իր նկատմամբ անվստահությունը կարող է առաջանալ այն պարագայում, երբ քաղաքացական պայմանագիր կուսակցության որոշ падգամավորներ անցնեն ընդդիմության կողմը եւ իր կատարած հանցագործությունների համար իրեն համվստահություն հայտնեն մեկ այլ մարդու վարչապետ դարձնելու ակնկալիքով, որտեղ շատ-շատերը չեն ուզի կրել այն պատասխանատվությունը, ինչ պատասխանատվություն կրում է Նիկոլ Փաշինյանը իր կատարած հանցագործությունների համար։ Նիկոլը պարտավոր է ցույց տալ, որ ինքը իր ամեն մի падգամավորի համար պատրաստ է մինչև վերջ գնալ։ Հիմա Նիկոլը շատ ավելի կոշտ կվարվի բոլոր նրանց հետ, ովքեր կփորձեն ինչ-որ կերպ, ուրեմն падգամավորներին վիրավորել, նեղացնել, քան իր նկատմամբ։ Որտեղ ամեն մի падգամավոր պետք է համոզված լինի, որ եթե ինքը մասնակցում է Նիկոլ Փաշինյանի հանցագործություններին, դառնում է հանցակից, ապա Նիկոլին թիկնազոր ունի, Նիկոլին պաշտպանում է, Նիկոլը ինքնաթիռ ունի, ցանկացած պայն իրանք պետք է համոզված լինեն, որ այդ նույն պաշտպանվածությունը ունեն նաև իրանք։ Եվ Նիկոլը հիմա այս գործնեությամբ ցույց է տալի, որ այո, իր ցանկացած падգամավորի նկատմամբ, նույնիսկ ոչ կոպիտ, ոչ բռնի արարքի համար, ինքը կկալանավորի, կնաստացնի, կնսեմացնի, կպատժի։ Եվ դրա համար էր, որ դեմոնստրացիա, պատկերացնու եք, մարդը երբ որ ձերբակալվում է կամ կալանավորվում է, ինքը դառնում է պետության հոգացության, պետության պահպանության տակ։ Հիմա ձերբակալված մարդը, որը պետության պահպանության տակ է, ոստիկանները հեռանում են, դիմակավորված մարդիկ գալիս ծեծում են, բերում քչում են այդ մեքենան, ոստիկանները գալի, նորից տանում են, կարծեք ոչինչ չի եղել, բայց Նիկոլին շատ պետք էր, որ այս ամեն ինչը հանրայնացվի, որ ամեն մեկը հասկանա, որ եթե որևէ մեկը իր падգամավորներից որևէ մեկի մազին դիպչում է, ապա դրանց նկատմամբ ինքը կկատարի ցանկացած գործողություն ընդդուպ մինչև պետական տերոր։ Որտեղ այն ինչ որ արվել է Սամվելի նկատմամբ, դա պետական տերոր է, տեղ մասնակցել են պետական մարմինները, ոստիկանությունը, չգիտեմ եվ այլ ովքեր։ Այսինքն Նիկոլը իր падգամավորներին ասում է, տեսեք, ես մի падգամավորից ոչինչ չարեցին, մենակ վիրավորեցին, ես վիրավորողին անպայման կնստացնեմ։ Դրա համար Սամվելի վիճակը շատ ծանր է։
վաղը նույն պաշտպանության կարիք ունենալու են քննիչները, դատախազները, ոստիկանները։ Այսինքն Նիկոլը կամաց-կամաց բոլորին դարձնում է իր հանցակցության մասնակից եւ բոլորին անպայման երաշխիք է ուզում տալ, որ ես ձեզ համար մինչեւ վերջ կանգնելու եմ։ Ստացվում է, ստեղծում է մի իրավիճակ պետական տերրորի մեխանիզմ է ձևավորում, որի մեջ ներգրավում է բոլոր պետական մարմինները։ Նիկոլի այս գործունեությունը շատ կանխատեսել է, ինքը նաև վստահաբար վերջի այցը, որ տեղի ունեցավ Բրյուսել, հանդիպում է Միացյալ Նահանգների և Եվրոմիության ներկայացուցիչների հետ, հաստատ երաշխիք է ստացել, որ իրա որևէ գործողության հետ կապված, եթե ինքը բռնաճնշումների գնա, իրա նկատմամբ միջոցներ չեն կիրառում։ Կարծում եմ, այս երաշխիքն էլ է ստացել, և ահա Սամվելը առաջին օրինակն է, որ ինքը հստակ դրսևորում է։ Սամվելը պատահականության, կարելի ասել, ոչ այն ժամից, ոչ այն տեղում հայտնվեց, և դրա համար հիմա շատ խիստ պատիժ ստանալու է։ Բայց սրանով նույնիսկ Նիկոլը հասկացնում է իր բոլոր քաղաքացական պայմանագիր կուսակցության անդամ պատգամավորներին, որ ես ձեր թիկունքին կանգնած եմ ավելի հզոր, քան իմ թիկունքին, քան իմ ընտանիքի անդամների թիկունքին, և ես ձեզ բոլորիդ մազը կտրողին, մազը պակասաստեղին պատժելու եմ, ընդուպ մինչև այն ոճով ու այն ձևով, ինչ ձևով արեցին Սամվելի նկատմամբ։ Սա շատ կարևոր հանգամանք է, որ պետք է հասկանան բոլորը։ Նիկոլը ինչքան մնում է, այնքան իր հանցագործությունները շատանում է, այնքան ինքը ավելի լավ է գիտակցում, որ եթե ինքը կորցնի իշխանությունը, ինչի կարող է արժանանալ, և իր հանցագործությանը մասնակից է դարձնում պետական բոլոր արդեն ինստիտուտների, բայց բոլորի երաշխիքով։ Նախ դատավորներին տվեց երաշխիք, եթե ձեզ նույնիսկ ձեր կողքից քայլեն, ես կպատժեմ, հիմա նույն երաշխիքը տալիս է իր պատգամավորներին, վաղը տալու է քննիչներին, դատախազներին, ոստիկաններին, բոլորին այդ երաշխիքը, որ ես ձեր թիկունքին կանգնած եմ, դուք կարող եք հանուն ինձ անել ամեն ինչ, ես հանուն ձեզ կանեմ նույնը, դեռ շատ ավելին կօգտագործեմ իմ բոլոր հնարավորությունները ձեզանից յուրաքանչյուրին պաշտպանելու համար։ Այսինքն Նիկոլը դարձել է արդեն շատ վտանգավոր, այդ վտանգավորության համակով հիվանդությամբ վարակում է նաև մյուս պետական ինստիտուտները, և Հայաստանը այլ ճանապարհ չունի, քան դեպի բռնապետություն գնալ, որը նորից եմ կրկնում, արևմուտքի կողմից ստացել է երաշխիք, որ այդ պարագայում իր նկատմամբ որևէ բան չի կիրառվել։ Տեսեք, նույնիսկ շատ հետաքրքիր է, չէ՞, կարծեք ոչ մի բան իրար հետ կա, խաղապաները դուրս են գալիս, այսօր ես գործընթացն է, տեսանյութը տարածվեց, դրանք էլ պատահական չեն, Նիկոլը խնդիր ունի, և իր այդ խնդիրը լուծում է շատ հրաշալի, ռուսներին հանել երկրից, ամեն գնով, Արցախի գնով, Հայաստանի գնով, Սյունիքի գնով, Տաուշի գյուղերի գնով, ինքը դառնում է, բայց որպեսզի ներսում ունենա, նույնիսկ եմ կրկնում, երաշխիք, ինքը բոլորի համար պարտավոր է ստեղծել պայմաններ, որ իր հանցագործությունների համար այլոց չհամարձակվեն մեղադրել, որտեղ այդ պատգամավորը այնքան մեղսունակ է, այդ պատգամավորին չեմ էլ ճանաչում, չեմ էլ ուզում ճանաչեմ, բայց այդ մարդը անմեղսունակ է, և այդ անմեղսունակ պատգամավորին ինքը շատ հստակ ասում է, կապ չունի դու անմեղսունակ ես, քեզ իրականում վիրավորել են, չեն վիրավորել, բայց քանի որ քո հետ կոպիտ են խոսացել, ես կոպիտ խոսացողին, կապ չունի նա ազատամարտիկի զավակ է, ինքը պատերազմի մասնակից է, ես իրան կնստացնեմ։ Ու դրա համար կարծում եմ, որ այսօր որոշումը կլինի կալանավորել 2 ամսով, 3 ամսով Սամվելի Մարտանյան, շատ ծանր բան է, բայց իրողությունը սա է, ինչքանով էս վտանգը հիմա կհասկանան մեր ընդդիմության ներկայացուցիչները, ընդդիմադիր պատգամավորները, որ իրանց ամեն մեկ օրվա գործնեությունը այդ հանցագործ խմբի հետ իրանցել է ներքաշում այդ նույն հանցագործության մեջ, սա պետք է գիտակցել, հասկանա։ Շատերը նեղանում են, երբ որ ես ասում եմ, որ իրանց ներկայացուցիչների հետ եվրոպաներ գնալը, դա նպաստում է, որ այդ մարդիկ ավելի լկտիանան, նեղանում են, ասում են, ամեն մեկը մոտենում առանձին, պարոն Սագունյան, ինձ ի նկատ, բոլորի, ովքեր Ալեն Սիմոնյանի, Նիկոլ Փաշինյանի կամ որևէ մեկի հետ, որպես ինչ են գնում, իրանք մտածում են, որ իրանք գործնեությունը Եվրոպարլամենտում, ինչ-որ տեղ,
ինչ-որ մի կոպեկի օգուտ բերելու է Հայաստանի Հանրապետություն, ոչ, բայց իրանք լիգից մացնում են նրանց գործունեությունը։ Այսօր ինչու են մնում պատգամավոր, ինչու այդ մանդատները վարչեն դնում, թող ազնվորը խոստովանեն, որ եթե դնենք, մենք երաշխիք չունենք, որ մեզանից հետո ցուցակագրվածները կդնեն։ Ավելի լավ է մենք մեր ժողովրդին, այլապես պետք է ստեղծել քաղաքական ճգնաժամ այս վիճակից դուրս գալու համար։ Ընդդիմությունը դա չանելով ինքը փաստորեն դառնում է ստեղության այդ հանցանքին մասնակից։ Այլապես մենք վաղը մյուս օրը տասնյակ, հարյուրավոր և հազարավոր Սամվելներ ենք ունենալ։ Դեր Սամվելը առաջինն է, ցուցադրական պատժում են, այլոց մյուսների նկատմամբ շատ ավելի դաժան են լինելու, շատ ավելի փորձված մեթոդներով են գործել։ Դրա համար ես կարծում եմ ընդդիմությունը այս պարագայում շատ մեծ խնդիր ունի լուծել, շատ լուրջ խնդիր։ Նիկոլը այլևս հետադարձ ճանապարհ չունի։ Եվ նորից եմ կրկնում, որպեսզի հանկարծ որևէ մեկը չմտածի, որ Նիկոլը վաղը կփախտի, մեզ անտեր կթողնի, ինքը բոլորին պետք է երաշխիք տա, առավել ևս իր պատգամավորներին, որ եթե ձեր նկատմամբ որևէ թթու խոսք լինի, ես այդ թթու խոսք ասողին ամենախիստ պատժի եմ ենթարկելու։ Դատավորները Իրանն են, քննիչները Իրանն են, ոստիկանները Իրանն են, ինքը անելու է ցանկացած հակաօրինական գործներություն։ Ընդդուպ մինչև նույն ձևով սա պետական տերոր է, ինչ կատարվել է Սամվելի նկատմամբ։ Ինքը դա անելու է, ցույց տալու համար մեկ բան, ես բոլորիդ պաշտպանելու եմ, ավելի լավ, քան ինքս ինձ եմ պաշտպանում, որ հանկարծ իրա պատգամավորները չերերան։ Այսինքն այն հույսը, որ ունեին ընդդիմադիր պատգամավորները, որ կարող են ԿՊԱ-ական պատգամավորներից, քաղաքացական պատգամավորներից դեպի իրեն ձգել, ինքը փակում է բոլոր ճանապարհները։ Սա է, և կարծում եմ այսօր մենք ականատես կլինենք, որ վերդիկտը նույնպես շատ ծանր է լինելու։